շատ կարևոր է որպեսզի սահմանափակել ինչ-որ մեխանիզմներով այն կուսակցությունների, թեկուզ եւ իրոք ընդդիմադիր կուսակցությունների մասնակցությունը ընտրություններին, որոնց շանսերը անցնել խորհրդարան բավականին մշուշոտ են, եթե չասեմ ֆանտաստիկ են, որովհետեւ այդ քաղաքական ուժերը կամա թե ակամա, այսպես դեռևս կորեկտ ասենք, որպեսզի չմեղադրենք ոչ մեկին, իրենց մասնակցությամբ, բայց անցողիկ շեմը չանցնելով ըստ էության աշխատում են իշխանության օգտին, որովհետև իրենք փոշիացնում են ձայներ, որոնց մի մասը առնվազն անցնելու է իշխանությանը։ Իսկ այս պայծրությամբ որևէ մեկը չի կարող ասել այդ փոշիացված ձայները ինչ նշանակություն կարող են ունենալ։ Դա կարող են ունենալ վճռորոշ նշանակություն, կարող են չունենալ վճռորոշ նշանակություն, բայց ամեն դեպքում դրանք ձայներ են, որոնք նաև գումարվելու են իշխանությանը։ Սա ես կարծում եմ այն գլխավոր խնդիրներից է, որ ընդդիմությունը պետք է կարողանա լուծել, պետք է կարողանա պայմանավորվել իրար մեջ։ Ինչի իհարկե պայմանավորվելու շատ բան կա առհասարակ։ Նախ եւ առաջ ընդդիմությունը ես կարծում եմ ինչ-որ մեմորանդումի նման մի բան պետք է ստորագրի, որ անկախ նրանից թե իրենք առանձին են հանդես գալիս, որպես առանձին բևեռներ, իրենք մեկ նպատակ ունեն իշխանազրկել այսօրվա քաղաքական իշխող ուժին, սա մեկ, այսինքն իրենք ունեն ընդհանուր թիրախ ստրատեգիական առումով եւ այս առումով իրենք միասնական են ստրատեգիական առումով, միասնական են։ Սա նշանակում է, որ դրանից բխում է, որ եթե մի թիրախ է, մի նպատակ կա, ապա պետք է պայմանավորվես, որ այն ռեսուրսները, որոնք կապված են ընտրության հետ, այսինքն նախընտրական տեղամասերում հանձնաժողովի անդամները, վստահված անձինք եւ այլը, մյուս ռեսուրսները իրանք ըստ էության աշխատելու են բոլորի համար։ Այսինքն դա բոլորի միասնական ռեսուրսն է, այսինքն իրենք պետք է կարողանան ձայները պահել, պետք է կարողանան ապահովեն ընտրության նորմալ օրինական ընթացքը եւ այլը։ Երկրորդը, ուրեմն պետք է պայմանավորվեն, եթե հանկարծ իշխանությունը գնում է այսպես կոչված մոլդովական սցենարով եւ փորձելու է օրինակ վերջի պահին կամ ոչ վերջի պահին ինչ որ մի քաղաքական ուժի ազդեցիկ ուժի չգրանցել, պետք է այն կարմիր գծերը գծվեն, թե ինչ չեն անելու իրար դեմ։ Այսինքն դա պետք է լինի մեմորանդում, որտեղ պետք է հայտարարվի, որ քաղաքացիական պայմանագիրը դա հակառակորդն է, իսկ մնացածը ընդամենը մրցակից են։